Ոչ պակաս ես երկու օր ամեն զանգահարում եմ եւ տղեկ ջան խնդրում եմ չենք կարող եկեք ձեր փողը վերցրեք մեզ արգելել են ձեզ դահլիճ տալ ուրեմն ես ազգի զինվորը դահլիճ չունի մենք հիմա կճշտենք Հա, դամին հետ քանդում ենք, մեր հաց ենք ուտում, երեխեք բան եւ այլն։ Նույնը էս մարդ։ Հիմա տնօրենը թռել է, մեր դիում են դեր գրած։ Մեր դուք այս մարդի, դուք չեք ասում, դե տնօրենը չկա ոնց անենք, դա ի՞նչն է դա։ Ինձ ամբողջ հարցը էսպես։ Եթե մենք դալիք չունենք, ուրեմն դերը փողոց են, ի՞նչ դնենք էս փողոցը ժողովանեց։ Սա ոչ թե սպառնալիք ու բան, ուղղակի դեստեղ են դանել։ Հակառակ դեպքում ես ձեզ ուղղակի խոսում եմ։ Ես ամենահարության սահմաններում, հա, Օսիպյան ջան, հասկանում եմ, Օսիպյան։ Օսիպյան։ Հակառակ դեպքում կանտրեմ ձեզ մեկ օրենքով ապացուցված ձեզի մեթոդը դարձնելու ճանապարհքած։ Եկեք մենք կանտրակտ ձեզ ձեզ իրար հասկանանք մեկ ըստ միսի։ Փորձենք։ Նախարարը եք դիմել, դիմել։ Ես շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Ավարտում ենք։ Ավարտում ենք։ Պատրիատարայությունը իրականացնում ենք մեր առաքելությունը։ Ավարտում ենք բոլոր տեսակ հոսակցությունները։ Ես կարող եմ ստեն ընդհանրապես չգայի, հարգելի։ Ես կարող եմ ընդհանրապես ստեն չգայի։ Դուք ճանապարհը փակեիք, ես գայի բոլոր կարգ իրավիճ։ Մենք բոլորս խելաս մարդիկ ենք եւ ես կարող եմ ղեկավարներ ու Ուրեմն ավարտում ենք։ Բացառվում է։ Ավարտում ենք։ Ճանապարհ փակենք, մենք չենք։ Դուքով հանրավակա կազմակերպում, դուք աստղիկ այնտեղ եք։ Եվ այստեղ ռեպլիկաներ մի արեք, լավ։ Դե ազատամարտիկներ են, իրենք գաղափար ունենք։ Դուք անծրագիր, աննպատակ, անսկզբունքային եք այստեղ կանգնել, ես չգիտեմ։ Ավարտում ենք իրար վիրավորելը, դրա դատարանում ենք։ Եթե դատարանում ենք, հիմա որևէ մի բան ինձ պահելա ձեր նկատմամբ, ձեր կին լինելն է պահել, ասեմ ձեզ։ Իսկ դուք դրանով մի առիթավորեք։ Ավարտում ենք։ 10 տարիա ձեզ ճանաչում եմ։ Հա, մենք դուք դեսքես մարտի գաղափար ունեն, գիտեմ ինչի համար է։ Շնորհակալություն։ Ուղղակի իմ հորդորն է ձեզ, իմ հարգելիները, ձեր բոլորի ցավտանի։ Ես ոստիկանությունը կանգնած այն յուրաքանչյուր քաղաքացու։ Գիտեք, ձեր բոլոր անցած ուղին մենք գիտենք եւ հարգում ենք։ Չկա այդպիսի մի մարդ մեր հանրապետությունը, որ դա ես սրիկայություն կհամարեմ, ես դա բարձ եմ գտնում, ասեմ, որ չհարգի ազատամարտիկին։ Չկա այդ նման գաղափար Հայաստանի Հանրապետությունում։ Ու առավելևս մենք ուսադիրկերող ենք, մենք ձեզ հարգում ենք։ Մենք ձեզ հարգում ենք, չկա այդ նման բան։ Բայց խնդրում եմ, եկեք հարգանքը փոխադարձ լինի։ Դուք ձեզ տարայական դեմ, ոչ, մենք մեր քաղաքացիական իրավունքս ենք ուզում օգտվենք։ Մեկ ազատամարտիկ որպես որ չենք անգամ Մերժելա դուք միանգամից դուն մեկ կտրուկ հայելելի։ Մեկը չի մերժել։ Չեմ ճանաչած նենք անեն։ Դա ներեմ ու պատասխանամ, իր դա ներեմ։
Հիմա զուրը ուրեմն մերժատներ դեն չեն։ Գնա։ Որոշացա։ Բայց մի չանգստացի քաղաքից աղոթել չգիտեմ, չեմ էլ պատրաստ։ Այն երջանար քաջինատիկի կարազված ենք։ Չեմ, չեմ։ Որ ասի խոսում։ Արի գնանք։ Ես էլ եմ ասում, նույնիսկ հիմա որ հանրապետության նախագահը դա քնքերի, մենք դալիս չենք մտնում։ Չենք ուզում։ 1 րոպե միաթա։ Ձեզանից ոչինչ չենք ուզում։ Որ առանձնանալու քնքերի։ Դուք տեսախցիկների ո՞տ ավելի շատ ակտիվ եք։ Տեսախցիկները եկան ինձ մոտ, ես իրանց մոտ չեմ։ Շատ ակտիվ եք տեսախցիկների։ Այո, ռուսիկանին չէ, դուք անօրինականություն Խնդրեմ, խմած եք էլա հավաքի, ակցիայի, խնդրեմ նկարանեք։ Լավ, հաճույք։ Նկարանեք, ի՞նչ է, մի հատ գնացեք, ֆիքս եք, հա, խմած եք։ Ճարա, ճարա գանցի, հայրիկ ջան։ Որ իրանց կրվող զինվորը դահլիճ չունի, մենք այդ դահլիճը այս իշխանությունը գողացած կուսակցության գրասենյակի մոտ ենք անելու մեր ժողովը։ Հլա բոլոր այդ անցեք ես կող։ Անցեք և ոստիկանների հանդեպ հարգանքով մենք խնդիր չունենք։ Այս ապօրինների կյանքը փրկած, ապագան ապահոված ու բարեկեցիկ դարձրած տղերքի համար մենք անց ենք կացնում այս իշխանության գողությանը նպաստած հանրապետական կուսակցության գրասենյակի դիմաց։ Եկել ենք իրենց ասենք, թե իրենք ով են, ինչ են արել և մենք ինչ ենք անելու։ Հարգելով վաղվա օրը, այսօր նախորյակին, ապրիլի 23-ին, որևէ ծայրահեղ քայլի չենք ուզում գնանք։ Բայց կգա վաղը, կանցնի, կգա մյուս օրը։ Ես այս շենքի համար եմ ասում։ Այ նրանց, այ այդպես վախեցան, փակեցին հիմա։ Իրանց համար եմ ասում, կգա նաև վաղը, չէ մյուս օրը։ Բավական է, մեր համբերության բաժակը լցվել է արդեն։ Մենք դուրս ենք գալու փողոց և այլևս տուն չենք գնալու։ Եվ գնալու ենք ծայրահեղ քայլերի։ Մեր պայքարը որևէ անձի դեմ չի, ոչ Սերժի և ոչ էլ իրա նմանների։ Մեր պայքարը այս ամբողջ համակարգի դեմ է։ Այս համակարգը պետք է փլուզվի իշխանափոխություն անելով, մարդ փոխելով, վարչապետ փոխելով, ոչինչ էս երկրում չի փոխվելու, երբեք։ Ամբողջ համակարգը պետք է փոխվի ու դա մենք պետք է անենք, մենք այսքանով օր-օրի կավելանանք։ Պատերազմի ժամանակ ջոկատները էին գալիս կրմիդաշտ, մինչև ատամները զինված, և ասում էինք, տղեք, այս պոստերը պետք է պահեք, ասում էին, մենք հո պոստավիկ չենք, մենք եկել ենք կռիվ անենք ու գնում էին տուն։ Այսօր այդ նույն տղերքը տանին զանգում են, ասում են, երբ եք ռեալ քայլ անելու, որ գանք, մենք կռվի տղա ենք, մենք պոստավիկ չենք, չեն փոխվել երբեք ու չեն էլ փոխվելու, կռվող տղերքը քիչ են, մենք հայրենիքին ենք ծառայում, մեր ընկերները այնտեղ երկրապահում, շատ շատերը իշխանամետ չեն, պետականամետ են, նրանք էլ անձի չեն ծառայում։ Խոսքս բոլորին ա վերաբերում, բոլոր են կառույցներին, որոնք ազատամարտիկների անվանտակ գործում են, կլինի երկրապահը, թե կլինի նոր կազմավորվող Ռուսլամի գլխավորությամբ, թե կլինի նախախորհրդարանը Ժիրոյի գլխավորությամբ, թե Սասունի Միքայելյան գլխավորությամբ, մենք բոլորս պետք է համախումբ լինենք, դաշինք կազմած լինենք։ Էլի եղեք ձեր կազմակերպությունների մեջ, ձեր կառույցների մեջ։
Բայց մի հարցում մենք պետք է միասնական լինենք, այս հայրենիքի փրկության հարցում։ Էլ ժամանակ չունենք։ Այ ոնց որ այսօր մեզ խաբեցին այնտեղ, 5 րոպե, 10 րոպե, 3 րոպե, 7 րոպե ժամանակ խնդրելով, այսպես էլ ողջ ազգին են խաբում, 1 ամիս, 2 ամիս, 6 ամիս, 1 շաբաթ ձգելով։